Այսօր գրվում է մեր ազգի հաղթական էջերից մեկը։ Մեզանից յուրաքանչյուրը պետք է դառնա փառքով և սխրանքով կերտված պատմության մեր օրյա հերոս։ Մեր ժողովրդի պատմության այս կարևորագույն մարտում մենք վերջակետը դնելու ենք միայն հաղթանակով։ Հայուհին համբերատար կին և հոգատար մայր է, սակայն երբ նրա հայրենի տանն ու զավակներին վտանգ է սպառնում, նա դառնում է իսկական մարտիկ, ուժեղ, հպարտ և անկոտրում։ Մենք կանգնելու ենք մեր տղաների կողքին և հաղթելու ենք միասին։ Հայ աղջիկները միշտ տարբերվել են իրենց քաջությամբ և արիությամբ։ Մենք կանգնելու ենք մեր զինվորների կողքին և մեր ներկայությամբ նրանց ուժ ենք տալու և կերտելու ենք միասին մեր հաղթական պատմության ուղին։ Դառնալու ենք մեր հաղթական պատմության կերտողներից մեկը։ Ես առանց մի վայրկյան վարանելու զինվորագրվելու եմ պաշտպանության բանակի շարքերում և կանգնելու եմ իմ եղբայրների կողքին։ Մեր պատմության այսօր հասական պահին կանգնելու եմ զինվորիս կողքին։ Իմ բաժին մարդն եմ մղելու և թույլ չեմ տալու, որ թշնամին մեկ քայլ անգամ առաջ գա։ Կոչ ենք անում բոլոր աղջիկներին և կանանց միանալ հայրենական կռվին, մասնակցություն բերել հայրենիքի պաշտպանության կարևորագույն գործում և ամբողջ աշխարհին ցույց տալ հայ կնոջ հաղթական ոգին։ Պաշտպանության նախարարությանը հայտնում ենք մեր լիակատար պատրաստակամությունը կամավորագրվել պաշտպանության բանակին և մեկնել ռազմաճակատ։ Ի գործ, ի զեն, դեպի հաղթանակ, հաղթելու ենք, հաղթելու ենք։